Արդեն իսկ պարոն Սկանյանը հայտարարեց կուսակցություն ստեղծելու մասին, փաստորեն դուք լինելու եք այդ կուսակցությունում, նա թեև անուններ չհրապարակեց, դուք տեսնում եք այնտեղ ձեզ դեպքում։ Շատ բան չեմ կարող ասել, ոչ եմ պատճառով, որ չեմ ուզում, այլ որ ես իսկապես չգիտեմ, իմ տեղեկացվածությունը ավելին չէ, քան ձերը, կամ շատ ավելին չէ, քան ձերը, բայց զուտ քաղաքագիտական տեսակետով իմ անձնական տեսակնանը, որ պարոն Օսկանյանը ունի բոլոր իրավունքները, առաջին հերթին բարոյական և ինտելեկտուալ ստեղծելու իր կուսակցությունը։ Եվ երկրորդը, կարծում եմ իր կուսակցության ստեղծումով Հայաստանի քաղաքական դաշտում էական փոփոխություններ կլինեն, և այն բոլոր սցենարները, որոնք միջաշրջանառում էին, ով կհաղթի, ով կնի երկրորդ, ով կնի չորրորդ, ով հինգերորդ, այդ բոլոր խաղակարտերը դրանով մեղմ ասած ահագին կփոխվեն։ Այսինքն երկրորդ տեղում անմիջապես տեսնենք, Մնացած բոլոր հարցերը, որ Հայաստանի իշխանությունում ով այսօր կա եւ Հայաստանի ընդդիմության զգալի մասը, ինչ որ կերպ առնչվում է մարտի 1-ին, եւ պետք չէ ինքներս մեզ փորձենք խափել, եւ բոլոր նրանք, ովքեր եղել են իշխանության մեջ եւ եղել են բարիկադի մյուս կողմում, իհարկե ունեն պատասխանատվության չափ, եւ դա ողբերգություն է մեր երկրի համար, որ մեր քաղաքում նման բան եղել, և նույնքան անշնորհակալ և ոչ բարոյական գործ է թեմա շահարկել նեղ քաղաքական կուսակցական թեմաներով։ Բայց դեռ այդ ողբերգությունը չի բացահայտվել։ Համարեք ինձ ամենա շահագրգիր մարդկանցից մեկը, որ շահագրգիր է, որ մարտի 1-ի ողբերգությունը իսկապես բացահայտվի միջև վերջ, իսկապես հասկանանք խորքային պատճառները, ինչ եղավ, և դա միայն իրավապահ համակարգի գործ չէ, որ փորձում են Դա իսկապես շատ խորքային պրոցես է, ինչպես մեր քաղաքում, մեր երկրում այդքան լարվեց, այդքան բարիկադավորվեց հասարակությունը, ինչու այդպես եղավ, մենք այդ հարցի խորքային պատասխան գտնենք, շատ ավելի բարդ է, թե կոնկրետ ով ում կրակեց կամ ով ում չկրակեց, հա, դա իրավական որ խնդրեմ թող բացահայտեն, քանի տարի անցել, ահագին, հա, 8 տարի, կարծում հանգիստ կարելի է շատ բան բացահայտել, բայց ավելի խորքային ինչու եղավ մեր երկրում այդպես եւ ինչ պիտի անենք որ երբևէ այս քաղաքում նման բան Պարոն Հովանեսյան ավելին կապվում է այս նորաստեղծ արդեն կուսակցությունը Ռոբերտ Քոչարյանի անվան հետ Ես ինքս դեռ ոչ մի հարցի պատասխան չունեմ ես սկզում ասացի լրագրողներ որ զուտ տեղեկացության առումով իմ տեղեկությունները ավելին չեն քան ձերը Քննարկում չի եղել Պարոն Հովանեսյանի Ձեզ առաջ Ոչ այս պահին ոչ դա միանշանակ Քոչարյանի հետ կապը կարծում եմ բոլոր հարցերը ես նայում այն օր լրատվական կայքերը դուք տվեցիք Հոսկան ինքը պատասխանեց ես չունեմ որևէ բարոյական իրավունք այդ թեման մեկնաբանելու եթե դուք հանկարծ անթամակրվեք այս եթե ներով եկեք երբ որ ես կանթամակրվեմ մյուս հարցերի շարանը խնդրեմ հետո որևէ ինֆորմացիա չունեմ ԲՀԿ-ի հետ բայց ես կցավամ որ ԲՀԿ-ում պրոցեսները գնան վաց սցենարով ես չեմ կարող ասել ինչ զտու ես ինքնազտում բառը չեմ հասկանում անկեղծ ասած բայց ես կցավամ որ որտեղ մարդկանցորեն մենք ճանապարհ ենք անցել ես կցավամ որ բարգավաճում պրոցեսները գնան դեստրուկտիվ ճանապարհ